Dante Alighieri, Աստվածային կատակերգություն. Դրախտ. Երկ 13-րդ. Ով ուզում է տեսածս լավ ըմբռնել, եւ մինչ պատմում եմ ես, պատկերը դրա թող աշխատի իր մտքում լավ քանդակել. Պատկերացնի թող 15 վառ աստղեր, որ երկինքը լուսավորեն շողերով և թափանցեն օդի միջով մտաստվեր. Պատկերացնի թող այն սայլակը, որին մեր երկնքի տարածությունը բավ է պտտացնելու օր ու գիշեր իր քեղին. Պատկերացնի թող բերան այն եղջյուրին, որի ծայրը այն առանցքին է հասնում, որի շուրջ է դառնում ոլորտն առաջին. Եվ որ նրանք կազմեն երկու աստղախումբ, ինչպես այն, որ կազմեց դուստրը Մինովսի, երբ նա զգաց մահվան սարսուրը ընդհուպ. Եվ զուգորդեն շողերն իրենց լուսարձակ, բայց երկուսն էլ պտույտ գործեն այն ձևով, որ ընդանա մեկը դանդաղ, մեկն արագ. Եվ պատկերն այս կտար աղոտ գաղափար այն լուսավոր պսակների մասին զույգ, որ պտտվում էին իմ շուրջ մեղմաբար. Զիդա այնքան գերիվեր է մեր մտքից, որքան ընթացք արագաշարժ երկնքի գերիվեր է Քիանայի հոսանքից. Այնտեղ չէին երկվում Բաքոսն ու Պեան, այլ խորհուրդը աստվածության երանձնյա ու խորհուրդը աստվածորդու մարդացման. Եվ երբ երգերն ու պարերը վերջացան, այն սրբազան լույսերը մեզ նայեցին և զգացին մի խնդություն աննման. Այն լուսաշող հոգին, որ ինձ պատմել էր սխրալի կյանքն աստվածասեր աղքատի, լռությունը խզեց, հոգվոց համասեր ու բարբարեց. Քանի որ ես լուծել եմ քո մի հարցը, ապա իմ սեր անշեջ ինձ մղում է, որ մյուս հարցը տել քեզ պարզեմ. Դու կարծում ես, որ նախահայրը, որի կողը համվեց ստեղծելու այն կնոջ, որի հիմքը շատ թանկ նստեց աշխարին, և այն մյուսը, որ քավության ծարևի մարդկանց համար այնպես խոցվեց ու տանջվեց, որ ամեն մեղք թեթևացավ իրավի, ստացել են ամենակալ արարչից իմաստության ու գիտության այնքան լույս, որքան կարող է ընկալվել մարդկանցից։ Զարմանում ես ուստի խոսքից իմ ասած, թե չի ծնվել դեռ նման այն հոգու, որ 5-րդ լույսի մեջ է պարփակված։ Արդ լսիր ինձ, և քեզ հայտնի կլինի, որ քո կարծածն ու իմ ասածը մեկ են, ինչպես մեկ է կենտրոնը նույն շրջանի։ Ինչ որ մեռնում է և ինչ որ չի մեռնում, անդրադարձված ցոլքն է միայն այն մտքի, որ Տերը մեր սուրբ սիրով է հղանում։ Զի լույս միտքը, որ բխում է հավետ լուսատուից և միացած է նրա ու իրենց հետ երյակ կազմող սիրո հետ, իր բարությամբ ցոլանում է անդադար երկնաբնակ գոյակների մեջ իննյակ, ինքը մնալով միշտ անբաժան միատար։ Այնտեղից նա շողարցակում է ներքև երկինքների ոլորտներով, ի վերջո ստեղծում է միայն գոյեր կարճատև, իսկ գոյերն այդ գոյերն են այն երկրային, որ մեր սերմով և մեր առանց մի սերմի ստեղծվում են շարժմամբ գնդոց երկնային։ Նրանց նյութն ու ազդեցությունն երկնքի միակերպ չեն, ուստի ամեն գոյի մեջ այլապես է շողում ցոլանքը մտքի։ Ահա ինչու համանման ծառերից ստացվում են հաճախ տարբեր պտուղներ, ինչպես տարբեր մտքեր նման մարդկանցից։
Եթե նյութը կերտված լիներ անթերի և երկինքը ամբողջ ուժով ներգործեր, լիակատար կլիներ կազմ լիրերի։ Բայց բնությունն այն թերի է պատրաստում, ճիշտ ինչպես այն արվեստագետը հմուտ, որ դողդոջուն ձեռքերով է աշխատում։ Իսկ երբ ուժը, սերը, լույսը միացյալ անմիջորեն ստեղծեին իակներ, ապա դրանք կլինեին կատարյալ։ Այսպես եղավ անթերի ու կատարյալ կաբահողից կերտված մարդը առաջին։ Այսպես եղավ նա, ով կույսից էր ծնյալ։ Ոչ մեկի մեջ բնությունը մարդկային չեղավ այնպես կատարյալ և չի լինի, ինչպես երկու այն անձանց մեջ վեհային։ Արդ, եթե ես կանգ առնեի այս կետում, ապա դու ինձ կարող էիր հարցնել, ինչպես եղավ նա աննման իմաստուն։ Բայց որպեսի ամպարզը պարզ հասկանաս, նկատիր, թե ով էր նա և ինչ խնդրեց, և որ ասվեց, խնդրիր ինչ որ ծանկանաս։ Իմ ակնարկիս դու իմացար անշուշտ, որ արքա էր նա, և նա խնդրեց միմիայն իմաստություն, որ լինի լավ թագավոր։ Ոչ որպեսի իմանա, թե որքան են շարժիչները երկինքների, կամ գիտնա անհրաժեշտն ու պատահական նիսկորեն։ Ոչ էլ գիտնա, թե կա շարժում նախագույն, թե կեստիրում հնարավոր է գծել մի երանկյուն, որ չկասմի ուղանկյուն։ Արդ, եթե դու իմ խոսքերը լավ կշռես, կիմանաս, որ իմաստությունն իմ հիշած, իմաստությունն է արքայի հերատես։ Եվ եթե իմ չի ծնվելին դնես ուշ, կզգաս, որ դա արքաների մասին է, որքան շատ են, բայց լավերը քիչ են հույշ։ Այս իմաստով դու ընդունիր խոսքն այն, դա կլինի Ադամի ու Քրիստոսի մասին կազմած քո կարծիքի համաձայն, դա թող լինի քո ոտքերին միշտ կապար, որպեսի դու դանդաղ զգույշ ընթանաս այո կամ ոչ չեզրակացրած վճռաբար։ Քանզի նա է հիմարագույնը մոլոր, ով հաստատում կամ շեղտում է հափշտապ, անտեսելով նկատումները բոլոր։ Չէ որ հաճախ դատողությունը հապճեպ մտքին դեպի սխալ ուղի է տանում, և միտումն էլ կաշկանդում է այն ստեպ։ Ավելի քան իզորու է և անոքութ ճշմարտության որոնումը այն մարդուն, որ որոնման արվեստին չէ խելամուտ։ Եվ բացահայտ օրինակներն են դրան Պարմենիդը, Բրիսն ու Մելիսը և այլք, որոնք մտքով կույր զկուրայն ընթացան։ Սաբելիոսը, Արիոսն ու Խենթերն այլ, որոնք սուրբ գիրք նախճատեցին, խեղեցին, ինչպես սուրն է խեղում դեմքը գեղափայլ, մարդիկ պետ չէ հախուռն դատեմ բնավին, նման նրանց, որ վճռում են արտի մեջ, ցորինի գինն այն չհասած տակավին։ Ես տեսել եմ Մասրենին, որ ցուր ձմռան ծածկվել է չոր ու ծծում փշերով, ապա վարդով է զարդարվել վաղ գարնան։ Եվ տեսել նավ, որ հաջողակ ընթացքով նավարկել է ծովի վրա, բայց հետո ընկղմվել է նավակայքի մուտքի քով։ Թող չկարծեն սեր Մարտինոն կամ Բերտան, որ երբ մի գող կամ բարեգործ կտեսնեն, աստվածային խորխորուրդը կկարդան, զի կարող է նա բարձրանալ, սա ընկնել։ Երկ 14-րդ։ Կլոր ամանում ջուրը շարժվում է եզրից դեպի կենտրոն և կենտրոնից եզրը դեպ,
նայած դրսից է նա ծեցվում, թե ներսից։ Այս պատկերը ծագեց մտքիս մեջ հանկարծ, հենց որ հոգին փառապսակ Թովմասի վերջացրեց իր խոսքերը ինձ ուղված։ Ապա եկավ Բեատրիչենի հանդես, դիմելով այն հոգիներին գերանյալ։ Սա պետք ունի ճանաչելու խորապես մի այլ կարգի ճշմարտություն, նույնպես լուրջ, թեև նա դեռ ձեզ չի խոսում այդ մասին։ Ասեք նրան, թե այն լույսը, որ ձեր շուրջ ճաճանչում է, արդյոք պիտի առհավետ մնա մեզ հետ, այնպես ինչպես հիմա է։ Եվ եթե դա մնալու է միշտ ձեզ հետ, ապա ասեք, երբ հարություն առնեք դուք, արդյոք լույսն այդ ճաճանչավառ ու պայծառ ձեր աչքերին չի տա կոտանք ու տախտուկ։ Ինչպես մղված ցնծությունից անպատում նրանք, որոնք կակավում են ընթոլով ու բարձրաձայն գերքակցում են ու կայթում, այսպես համեստ ու փութերանդ այն հարցին Սուրբ Ջոկատը արձագանքեց նոր խինդով, որ նա հայտնեց երկու բարով ժրագին. Ով ողբում է, թե պետք է նախ մահանալ, հուսկ ապրելու համար հավետ երկնքում, չի ճանաչում խինդը կյանքի երանյալ։ Այն անհուն և համապարփակ էակին, որ ապրում ու գերագահում է հավետ աստվածային անձերի մեջ անմեկին, հոգիներն այն, որ ներկեցին երեք հեղ, այնքան անուշ, որ լսել նայն կլիներ արժանի վարձք, արժանիքի փառահեղ։ Ամենավառ լույսից լսվեց այդ ժամին մի մեղուշ ձայն, որին նման էր գուցե հրեշտակի ձայնը ուղված Մարիամին, որ ասում էր, որքան տևի դրախտային այն խնձիղը, այնքան այս լույսը մեր շուրջ կճաճանչի սիրո շողքով արփային։ Լույսն արդյունք է այստեղ սիրո հրայրքի, իսկ հրայրքը աստվածության տեսության, տեսությունն էլ գերբնական շնորհքի։ Երբ ստանանք մեր մարմիններն հարությալ, մեր անձերը ավելի փայլ կստանան և կլինեն բոլորովին կատարյալ։ Ուստի կաճի շնորհքի լույսը, որ մեզ պարգևել է բարերարը գերագույն, լույս, որ հոգուն դարձնում է սրատես։ Եվ աճելով տեսության ուժը հոգում, կաճի նաև ներքին հրայրքը սիրո, կաճի լույսը, որ սրանից է ծակում։ Բայց կայցն ինչպես, որ հրից է բխում, հրին զիջում է իր լույսի ուժգնությամբ, այնպես որ նա սրանից թույլ է շողում։ Այսպես լույսն այս, որ մեզ պատում է համակ, ավելի թույլ պիտի շողա մեր մարմնից, որ առայժմ դեռ թաղված է հողի տակ։ Այդ վառ լույսից մենք չենք կարողված զգալ, զիկը դառնան զգայարանքը տոկուն ամեն ինչի, որ կարող է հաճույք տալ։ Ի պատասխան երկու խմբերն այնքան շուտ ամեն ասին, որ ցույց տվին բուրըն տենչ միանալու իրենց մարմնին հողամուտ։ Տենչ, որ գուցե միայն իրենց համար չէր, այլ հայրերի, մայրերի ու այն անձանց, որոնց երկրում սիրել էին ջերաջեր։ Եվ ահա այն պսակների շուրջ կրկնակ ի հայտ եկավ մի այլ պսակ լուսեղային, այգաբացի հորիզոնի նմանակ։ Եվ ինչպես որ երեկոյան երկնքում երևում են շողեր, հազիվ արկայծող, որոնք որոշ և անորոշ են թվում, այսպես տեսա նոր հոգիներ երանյակ, որոնք մյուս պսակների շուրջ երկու ձևացրին մի նոր ու լայն շրջանակ։ Ո ճշմարի ճառագայթում Սուրբ Հոգու, ինչպես հանկարծ նա շողշողաց այնպես վառ, որ շլացրեց անզոր աչքերն իմ երկու։ Բեատրիչեն այնքան չքնաղ էր դառել ու զվարթուն,
որ նրա տեսքը հիմա ես չեմ կարող հիշողությամբ պատկերել։ Երբ շլացած աչքերս նորից բացվեցին, տիրուհուս հետ փոխադրված ինձ տեսա, նոր բարձրադիր մի երկնքում բերկրացին։ Իմ համբարձման անդրադարձա ես իսկույն, ի շնորհիվ փայլատակման նոր երկնի, որ ինձ թված արտասովոր շարագույն։ Ամբողջ սրտով ու բարբարով բոլորի ես հայտնեցի իմ գողությունն Աստծո, որ դարձրել էր ինձ արժանի նոր շնորհի։ Դեռ իմ սրտի ուղերձը չէր վերջացել, երբ զգացի, որ իմ դիմումը նրան ընդունելի և հաճելի էր անցել։ Քանզի երկու շողերի մեջ հրեղեն երևացին լույս հոգիներ այնքան վառ, որ գոչեցի. «Հելիոս, ինչքան շքեղ են, ինչպես մեծ ու փոքր աստղերով կետկիտված ծիրկաթինը ճերմակ մի շերտ է կազմում, որի բնույթն իմաստնոց չէր պարզված. Այսպես հրատում այն շողերը կրկնաշար կազմում էին խաչի նշանն հարգելի, որի թևերն իրար էին հավասար. Հիշողությունն աստ հաղթում էր հանճարին. Զի Քրիստոսն էր խաչին շողում այնպես վառ, որ նման բան ես չեմ տեսել տակավին. Բայց ով սիրով հետևում է Քրիստոսին, կների ինձ, որ ես թերի եմ պատմում, նա կտեսնի այդ լուսափառ Քրիստոսին. Խաչի աչից դեպ ձախ, վերից դեպի վար շարժվում էին լույս հոգիներ ու միմյանց հանդիպելիս շողում էին վարի վար. Այսպես հաճախ երևում են օդի մեջ ուղիղ և ծուռ, արագ, դանդաղ, երկար, կարճ մարմինների հոծ մասնիկներ փողփողեջ, որ լողում են լուսանցքների մեջ փեղկի, որ արևից պաշտպանվելու համար մարդ հորինել է ճարտարությամբ իր մտքի. Նվագն ինչպես մի տավիղի կամ վինի դուրեկան է հնչում, մինչև իսկ նրան, ով ծանոթ չէ, մեղիդի նրբենի. Այսպես խաչի վրա խմված լույսերից մի համերգ էր լսվում քաղցր ու առինքնող, թեև չէի բան հասկանում բարերից. Կես իմացա, որ դա օրներ էր կովքի, երբ ինձ հասան բարերն, ելիր և հաղթիր, բայց չիմացա ամբողջ խոսքեր նոր ներքի։ Ես լսեցի այդ օրներքը թով չանքով, ոչ մի հաճույք չեմ զգացել մինչև այդ, որ ինձ կապեր այնքան քաղցր կապանքով։ Գուցե լեզուս անչափ հանդուգն է հնչում, ետ տասելով հմայք նախոր աչքերի, որոնց մեջ են իմ երազները հանգչում։ Բայց ով խորհի, որ վերելքին զուգընթաց դրոշ նամեն գեղեցկության աճում է, իսկ ես այստեղ չէի աչքերն այն դիտած, կների, որ չեմ մեղադրում ինքս ինձ, քանզի ունեմ արդարացում դրանում։ Չի բացառվում այստեղ հաճույքը ամբից, այլ գնալով ավելի ջինջ է դառնում։ Երկ 15-րդ բարի կամքը, որ երևում է արդար ցանկության մեջ, այնպես ինչպես կամքը վատ երևում է ցանկության մեջ խելագար, լրեցրեց քնարի ձայնն հաճելի, կանգնեցնելով լարեր այն սրբազան, որոնք լարվել էին ձերքով բարձրալի։ Կարող էին արդար հայցին խուլ մնալ էակներն այն, որ լրեցին միացայն, կարենալու համար իղ ձերս իմանալ։ Արդար է, որ հավետ տանջանք կրինա, ով որ իսեր սին ու պատիր բաների ճշմարիտ ու արդար սիրուց կուծանա։ Ինչպես խաղաղ ու անապակ գիշերով մեր սահում է հանկարծ մի բոց վարվռուն, ստիպելով թարթել աչքերը պութով, ասես աստղ է, որ իր տեղն է փոխում, թեև այնտեղ, ուր այն բոցը երևաց, բան չի պակսում և նա էլ հետք չի թողնում։
Այսպես խաչի աչակողմյան բազուկից մինչև ներքև սահեց մի լույս հանկարծույն, որ շողշողաց ու ճանաչեց խաչինքից։ Վար սահելիս չբաժանվեց նա խաչից, այլ լույսերի միջով անցավ ու շողաց, ինչպես հուրը ալաբաստրի ետևից։ Այսպես սիրով վարվեց ոգին Անքիսի, ինչպես մեր մեծ Մուսանը մեզ հավաստում, երբ նկատեց, որ թուն դաշտում եղիսի։ Ով իմ զարմիկ, գերաշնոր դու հոգի, որի համար, ինչպես ահաքես համար, երկու անգամ բացվում է դուրն երկնքի, ասաց լույսն այն, և ես նրան նայեցի, ապա հայացքն իմ ուղեցի տիրուհուս, և երկուսից էլ հիացած մնացի։ Զի տիրուհուս դեմքը այնպես էր փայլում, որ ինձ թվաց, թե գտնվում էի ես երանության դրախտային բարձունքում, իսկ այն հոգին, որ իմ ուշքն էր գրավել, իր խոսքերին հորդեց խոսքեր այնպես խոր, որ ես ոչինչ չէի կարող ըմբռնել։ Նա մութ մնաց, ոչ թե դիտմամբ, այլ հարկից, զի այդ պահին մտքի խոյանքը նրա գերիվեր էր, մահկանացում էր մտքից։ Երբ թուլացավ թափը մտքի վերացման, և ցածրացան նրա խոսքերը մինչև աստիճանը մեր մարդկային ըմբռնման, այսպես եղավ առաջին բանն իմ լսած։ Օրհնյալ լինես, Աստված միակ ու երյակ, որ զարմիկիս հանդեպ եղար ողորմած։ Ապահարեց, որդիակ, սրա շնորհիվ, որ քեզ թևեր տվեց երկինք ելնելու, դու գոհացրիր քեզ տեսնելու իմ ազնիվ ու հին տենչը, որ ծակեց իմ հոգում, երբ կարդացի այն ματιάնը մեծադիր, ուր գրվածը անջնջելի է մնում։ Դու գիտես, որ քո խոհերն ինձ են հասնում նախավորից, ինչպես թվերը բոլոր միավորի ճանաչումից է ծակում։ Եվ սակայն դու ինձ չես հարցնում, թե ով եմ, որ ավելի քան հոգիներն այս բոլոր քո աչքերին երևում եմ խնդատեմ։ Դու իրավ ես, քանզի այստեղ ամեն ոք նայում է այն հայլու մեջ ծոլանցիկ, ուր ամեն միտք երևում է նախորոք։ Բայց որպեսի իմ սերը սուրբ ու վճիտ, որով այրվում ու պապակում եմ հավետ, ավելի լավ գոհացում դա քո տնչիտ, թող քո ձայնը վստահ, ազատ, անվարան, արտահայտի բաղձանքը և հարցը քո, որոնց համար ունեմ պատրաստ պատասխան։ Այն ժամ դեպի Բեատրիչ են դարձա ես, նա հասկացավ ու սիրալի ժպիտով ինձ թույլ տվեց արտահայտվել պութապես։ Ես խոսեցի այսպես. Հենց որ դուք տեսաք առաջնագույն հավասարին, ձեր հոգում զգացումն ու միտքը դարձան հավասար, Արև Աստված, որ իր ջերմով ու լույսով ձեզ ջերմացրել, լուսավորել է այդպես, այդ երկուսն էլ իր մեջ ունի նույն չափով։ Բայց մարդկանց մեջ ձեզ լավ հայտնի պատճառով կամենալն ու կարենալը զուգոր չեն և չեն թրչում հանգիտազոր թևերով։ Ես այդ բանը ինքս անձամբ եմ զգում, և հայրաբար ընդունելուդ համար ինձ երախտիքս միայն սրտով եմ հայտնում։ Այս մանյակը պճնող գոհար կենթանի թախանձագին խնդրում եմ քեզ ես հիմա, որ դու դարձնես ինքնությունդ ինձ հայտնի։ Ես արմատդ եմ, ով իմ ընդյուղ թանկագին, որին այնքան սիրով էի սպասում,
Այսպես սկսեց պատասխանել այն հոգին։ Այնուհետև ասաց. Նա, որ քեզ տվեց ազգանունդ, և որ դարից ավելի քավարանի նախագոտում պտտվեց, իմ որդին էր և քո մեծ պապն հարազատ։ Եվ պետք է, որ նրա տանջանքը երկար դու կրճատես քո գործերով կթառատ։ Ֆլորենցիան, հին պարսպով շրջափակ, ուր ժամատան զանգերն էին ողանջում, ապրում էր հար խաղաղ համեստ անապակ։ Նա չգիտեր ոչ մանյակներ, զարդեր ճող, ոչ հանդերցներ, ապարոշներ զարդարուն, ոչ գոտիներ, անձը պճնող պաճուճող։ Չէր վախենում հայր նախճկա ծնունդից, քանզի չէին անցնում օժիտ ու հասակ ամուսնության համար պատշաճ սահմանից։ Մարդաթափուր տներ չէին գտնվում, և դեռ չկար սարդանապալ, որ ցույց տար, թե ինչեր են խուլ սենյակում կատարվում։ Ուչելատոն Մոնտեմալից չէր անցել, իսկ հիմա, որ գերեզմանոցում է շուքով, կանցնի նրան և անկումով անարգել։ Բելինչոնը Բերտին շքեղ չէր հագնում, իսկ նրա կինն հայելումոտ անդադար երեսներն իր չէր շպարում ու ներկում։ Ներլիներն ու վեկկինները մեծակով իրենց կաշվե պարզ հագուստով գոհ էին, իսկ կանայք էլ իրենց թելով իլիկով։ Երջանիկներ, ամեն մեկը իր տեղում ապահով էր մի շիրիմով, և ոչ ոք Ֆրանսիայի համար տուն տեղ չէր թողնում։ Հարսը նսկելով օրորոցին մեղմորոր քնացնում էր մանկան լեզվով մանկական, որ կազմում է միշտ հրճվանքը հորնումոր։ Տատն հյուսելով ընտանիքին մի արմի պատմում էր հին առասպելները շրջող Տրոյայի, Ֆիեզոլի ու Հռոմի։ Այն ժամանակ մի Լապո կամ Չանգելլա տեսնելն անշուշտ զարմանալի կթվար, ինչպես հիմա Կինկինատ կամ Կորնելիա։ Այս կենցաղում խաղաղիկ ու գեղեցիկ, այս ապահով ընկերային վիճակում, այս համայնքում բարեբախտիկ ու քաղցրիկ, ինձ կյանք տվեց մայրս ծանր երկունքով, և ապա ձեր եկեղեցում հինավուրց Կաչագուիդա անուն առակնունքով։ Մորոնտոն ու Էլիսն եղան ինձ եղբայր։ Ես Պադոսի հովտից վերցրի իմ կնոջ, որից եկավ քո ազգանուն նուղաբար։ Ծառայեցի ապա կայսր Կոնրադին, նա ինձ տվեց ասպետության աստիճան, հավանելով իմ գործերը սխրագին։ Ես նրա հետ կրվեցի այն վածշվեր կրոնի դեմ դավանողները, որի պապի մեղքով իրավունքն են խլում ձեր։ Անդնկնելով ձեռքից ցեղի ամբարիշտ, ես հրաժեշտ տվի այն սուտ աշխարին, որի սիրուց հոգիներ եմ պղծվում միշտ, և հասա այս խաղաղությանն երկնային։